Վեմ ռադիո, նրանց համար, ովքեր փնտրում են։ Եսայու մարգարեությունը, 10-րդ գլխի, 12-ից 19 համարներ։ Այնպես պիտի լինի, որ երբ Տերը վերջացնի ամեն ինչ, որ կատարելու է Սիոնի բարձունքի վրա և Երուսաղեմում, իր բարկությունը պիտի թափի նաև մեծ մտածողի վրա, Ասորիստանի իշխանի և գոռոզությամբ փայլող նրա աչքերի վրա։ Արդարև նա ասաց. «Իմ զորությամբ կկատարեմ և իմ իմաստությամբ ու խելքով կվերացնեմ ազգերի սահմանները, կհապշտակեմ նրանց հարստությունները, կցնցեմ շեն քաղաքները, իմ բազկով կհարցակվեմ բոլոր երկրների վրա, ինչպես հավաբնի վրա, և բոլորին կվերցնեմ ինչպես մնացած ձվեր. Ոչ ոք իմ ձեռքից չի փրկվի, ոչ ոք ինձ չի ընդդիմանա, բերանը չի բացի ու ծպտուն չի հանի»։ Այսպես ասաց Տերը. «Միթե կացինը կբարձրանա առանց փայտահատի, կամ սղոցը վերև կելնի, առանց որ մեկը ձգի այն»։ Այնպես էլ գավազանը կամ ցուպը, եթե մեկը չբռնի այն, այդպես չի կարող լինել։ Զորությունների Տերը քո պատվի վրա անարգանք է ուղարկելու, և քո փարքի վրա բոցավար հուրն է բորբոքվելու։ Լույսն Իսրայելի կրակ պիտի դառնա, և նրան սրբի բորբոքուն հրով խոտի պես պիտի լափի անտառը։ Այն օրը լեռները, բլուրներն ու անտառները պիտի մոխրանան, կրակը հոգի ու մարմին պիտի լափի, և փրկվողը նման պիտի լինի բորբոքված բոցից ազատվածի։ Կենդանի մնացածները թվով այնքան պիտի լինեն, որ մանուկ երեխան էլ կարողանա հաշվել նրանց։ Պողոս Առաքյալի երկրորդ թուղթը Կորինթացիներին, երկրորդ գլխի 12-ից երրորդ գլխի 3 համարներ։ Երբ ես հասա Տրովադա Քրիստոսի ավետարանի քարոզության համար, գտա, որ ինձ համար դուռը բաց էր ի Տեր, բայց իմ հոգում հանգիստ չունեցա, և որովհետև ես այնտեղ չգտա իմ եղբորը Տիտոսին, ուստի հրաժեշտ տալով նրանց գնացի Մակեդոնիա։ Արդ գոհություն Աստծո, որ Քրիստոս Հիսուսով մեզ միշտ հաղթության է տանում, և իր գիտության բուրմունքը մեզնով սփռում է ամեն տեղ, քանի որ Քրիստոսի բուրմունքն ենք Աստծո առաջ, և փրկվածների մեջ, և կորստյան մատնվածների մեջ, ոմանց մահվան հոտ, որ տանում է դեպի մահ, և ոմանց կենդանության բույր, որ տանում է դեպի կյանք։ Եվ ով է կարող այս բանն անել, քանզի նման չենք ուրիշների, որ Աստծո խոսքի վաճառքով են զբաղվում, այլ իբրև անկեղծ մարդիկ, իբրև Աստծո կողմից ուղարկվածներ, խոսում ենք Քրիստոսով Աստծո առաջ։ Հիսուս Քրիստոսի սուրբ ավետարան ըստ Մարկոսի, 6-րդ գլխի 30-ից 44 համարներ։ Առաքյալները հավաքվեցին Հիսուսի մոտ ու նրան պատմեցին այն ամենը, ինչ որ արել էին և ուսուցանել։ Եվ Հիսուս նրանց ասաց. «Եկեք դուք առանձին միամայի տեղ ու մի քիչ հանգստացեք, որովհետև եկող գնացողները շատ էին, և հաց ուտելու անգամ ժամանակ չունեին»։ Եվ նավակով գնացին մի ամայի տեղ առանձին, սակայն մարդիկ տեսան նրանց, որ գնում էին, և շատերը ճանաչեցին նրանց, ու բոլոր քաղաքներից հետիոտն խորներամ այնտեղ վազեցին և մոտեցան նրանց։ Եվ նա նավակեց դուրս ելնելով մեծ ամբոխ տեսավ ու գթաց նրանց, որովհետև նմանային ոչխարների, որոնք հովիվ չունեն, և սկսեց նրանց ուսուցանել շատ բաներ։ Երբ շատ ժամեր անցան, աշակերտները մոտենալով ասացին. «Սա ամայի տեղ է,
Մինչ օրը դեռ չի վերջացել, արձակիր այս ժողովրդին, որպեսզի գնան շրջակայքի ագարակներում և գյուղերում իրենց համար ուտելիք գտնեն, որովհետև այստեղ ուտելու բան չունեն։ Նա պատասխանեց նրանց և ասաց. «Դուք նրանց ուտելիք տվեք»։ Ասացին նրան. «Գնանք, գնենք 200 դահեկանի հաց և նրանց տանք ուտելու»։ Ասաց նրանց. «Քանի նկանակ ունեք, գնացեք տեսեք»։ Երբ իմացան, նրան ասացին. «5 նկանակ և 2 ձուկ»։ Եվ նա հրամայեց խումբ-խումբ նստեցնել նրանց դալար խոտի վրա, և դաս-դաս նստեցին, տեղ-տեղ 100, տեղ-տեղ 50, և նա վերցնելով 5 նկանակը և 2 ձկները, նայեց դեպի երկինք, օշնեց, մանրեց նկանակները և տվեց աշակերտներին, որպեսզի դնեն նրանց առաջ, և 2 ձկներն էլ բաժանեց բոլորին, կերան և հագեցան, և 12 սակար լիքը կտորտանքները վերցրին, ինչպես նաև ձկներից, և նրանք, որ կերան, մոտ 5000 հոգի էին»։